Սիրելի ներս ողջույն, բարև իմ շատ սիրելի հետևորդ։ Այսօր վերջապես պատրաստում ենք կարկանդակներ Ջերոլցում, վաղուց էի խոստացել, բայց դեռ չէի պատրաստել։ Անցնում ենք բաղադրատոմսին, շնորհակալություն, որ միացել եք իմ ալիքին, արագ-արագ ասել, որ միանում եք բոլոր Facebook-ով, Instagram-ով, ձեր գեղեցիկ մեկնաբանություններով։ Հերթով ասեմ, որ մեկնաբանությունների եթե չեմ հասցնում պատասխանեմ, չնեղանաք, բայց այդպիսի մեկնաբանություն չկա, որ ես չպատասխանեմ, ուշել լինի պարտադիր պատասխանելու եմ, բայց հիշեք, որ ընթերցում եմ, նույնիսկ տեղում ես ընթերցում եմ, աշխատանքի վայրում ինձ հարմար է ընթերցել, բայց պատասխանել հարմար չի լինում, որովհետև չեմ ցանկանում, կարդալ շատ հեշտ է, բայց գրելը դժվար է։ Դե ինչ, անցնում ենք բաղադրատոմսին։ Սիրելիներս, օգտագործում ենք 3 ձու, այստեղ եթե տեսնում եք, 2 ձու է եւ 3 ձվի սպիտակուց, 1 ձվի դեղնուցը հիմա ցույց կտամ, առանձնացրել եմ, կողքեմ դրել, որպիսի հետո երեսին կսենք, 2 ձվի դեղնուց եւ 3 ձվի սպիտակուց է այստեղ, մի քիչ աղ, 1 թեյի գթալի չափով աղ ենք անում, 1 թեյի գթալի չափով է շաքարավազ ենք լցնում, եվ հիմա մի լավ կխառնենք։ Ավելացնում ենք 300 մլ կաթ, գոլ վիճակում եք կաթը, սառը վիճակում խորուրդ չեմ տալիս, որովհետև խմորը մի տեսակ սառը ես երբեք չեմ անում, ցանկացած կաթնամթեր, ցանկացած խմորի մեջ, ոչ թե տաք վիճակում, այլ գոլ վիճակում օգտագործեք, շատ համեղ է ստացվում, այդ կտեսնեք, որ լավ խմոր է ստացվելու։ Ավելացնում ենք 60 մլ սովորական անհոտ բուսայյուղ, եվ քիչ-քիչ ավելացնում ենք ալյուրը, ալյուրը պետք է հիշեք այնքան լինի, որ ստացվի ձերքերին չկպչող, փափուկ, գեղեցիկ, զանգված, մոտավորապես 600-650 գրամ է պահանջվում, բայց ես ոնց հասկացա, Հայաստանի, Եվրոպայի ալյուրների մեջ շատ մեծ տարբերություն կա, ինչպես նաև Ամերիկայում, դուք պետք է ուղղակի կողմնորոշեք, ոչ թե միանգամից ալյուր լցնեք, հետո ասեք, պի ստացվեց, փափուկ ստացվեց եւ այլն։ 1 թեյի գթալ եք, սոդա ենք ավելացնում, որպեսզի խմորը լավ ստացվի։ Խառնում ենք եւ աստիճանաբար նորից ավելացնում ենք ալյուրը։ Այ հիմա երբ արդեն չենք կարողանում գթալով խառնել, օգտվում ենք մեր ձեռքերի օգնությանը։ Ու սկսում ենք հունցել, այնքան ենք հունցում, որ խմորը հավաքվի, եթե հունցելու ընթացքում զգում եք, որ էլի ալյուր է պահանջվում, ինչքան էլ հունցում եք, չի հավաքվում և ձերքերին կպչող խմոր է ստացվում, ավելացրեք խմորը, ալյուրը, որպիսի լավ խմոր ստանաք, ես դեռ կհունցեմ, որպիսի հասկանամ ինձ պետք կգա, թե ոչ։ Ես մի քիչ ալյուրի օգնությամբ կսկսեմ հունցել, որովհետև ինչպես տեսնում եմ, իմ մոտ էլ խմորը դեռ չի հավաքվում։ Մի քիչ կարելի է պարզապես աշխատանքային սեղանին ալյուր ցանել, շատ քիչ, քիչ-քիչ, այնքան որ զգանք հավաքվում է։ Որպեսզի շատ ալյուր ցանեմ, ես ավելի լավ է օգտվեմ նման սարքից, որպեսզի սեղանին չկպցնի ու սկսեմ հունցել, բավական է ալյուր ավելացնել, իմ կարծիքով շատ պինդ խմորն էլ, ալյուր օգտագործելն էլ լավ չէ։ Ինչ կանեմ հիմա, ձերքերս կձեթոտեմ, ինչպես միշտ ենք անում, նախ խմորը պետք է պահեմ մի քիչ հանգստանա, որպեսզի պատրաստենք միջուկը, կարտոֆիլը արդեն եռում եմ, քիչ արդեն պատրաստ կլինի, հիմա ձերքերս կձեթոտեմ ու խմորը կվերջացնեմ, ձերքերս մի թեթև կձեթոտեմ, տարանել մի քիչ կձեթոտենք, որպեսզի հանգստանալու համար խմորը այստեղ պահենք, եւ վերջ, խմորը մի թեթև, այ այսպես, տեսնում եք, արդեն ձեթի միջոցով արագ է հավաքվում, որպեսզի ավելորդ ալյուր չօգտագործենք եւ թեթևացնենք մեր խմորը, մի քիչ հունցեմ, որպեսզի թեթևանա, ես չեմ սիրում, երբ խմորը ծանր է լինում, այ այսպես, տեսեք, փափուկ, գեղեցիկ խմոր ստացանք, հիմա կդնենք այստեղ, երեսը կծածկենք, որպիսի չչորանա,
Asta dițațke, e pa ai cântați cum mincep că patraste în cmijucă, arfen hămoră nu-i pe s-a îngăstațați, o patraste vicea cum călini. Cartofile spatraste, soherați spatraste, nima ara petke tăroveng, te isume caric cica, voi pisi soherați patraste, lățuistam, cam cartofile, ghetman întați că țistam, poloneri ghitei n-ai întați că sirelinele, e sirume în ghet, la o soherați în anum, ու կարտոֆիլը լավ եփված է լինում, փափուկ գեղեցիկ միջուկ ստանալու համար։ Հիմա համեմում ենք, իմ ամենասիրելի համեմունքը դա չորացված սամիթն է, որ շատ-շատ եմ սիրում, կծու կարմիր պղպեղ ենք անում, կարմիր պղպեղ եւ սև պղպեղ, ես այսքանն եմ օգտագործում, եթե դուք ուրիշ համեմունքներ եք շատ սիրում, սա իհարկե սիրողական է, ով ինչպես սիրում է։ Ինչպես նաև աղկան ենք, դա էլ ես ճաշակի, ինչպես սիրում եք, ես մոտավոր այսպես կանեմ, ու մի լավ խեխարն ենք, աննուշ բուրմունք է արդեն, շատ համեղ հոտ է գալիս, այի մա սկսում ենք աշխատել արդեն խմորի հետ, խմորը մի քիչ հանգստացել է, եթե դուք կարողանում եք ավելի շատ ժամանակ պահեք, որպեսի հանգստանա խմորը, ես ժամանակ չունեմ, արագ-արագ եմ աշխատում, որպեսի հասցնեմ, որովհետև հետո էլի տեսանյութ պետք է նկարեմ եւ այլն։ Հիմա գնդերի ենք բաժանում, ինչ շատերը հարցնում են, այսքան չափաբաժնից քանի կարկանդակ է ստացվում, սիրելները սա դուք եք որոշում, ուզում եք 20 հատ պատրաստեք, ուզում եք 30 հատ, ուզում եք 20 հատ, կախված է թե ինչ չափի է գնդերը պատրաստում, դա էլ է շատ կարևոր, դուք եթե շատ փոքր վերցնեք գնդերը, իհարկե փոքր կստացվեն ու շատ կստացվեն, եթե մեծ ուրեմն ավելի քիչ կստացվեն, այնպես որ դուք որոշեք, ես հիմա այսպես փոքրիկ գեղեցիկ գնդեր կանեմ, ձեռքի մեջ փոքրիկ գունդ, ափի մեջ գեղեցիկ գունդ ենք անում եւ հիմա հերթով այսպես կշարեմ։ Այն մոտ օրինակ մոտավորապես 15 թե 16 գունդ ստացվեց, հիմա յուրաքանչյուր գունդը հերթով կբացեն եւ միջուկը ինչպես ենք տեղադրում եւ պատրաստում, կսկսենք պատրաստելը, եթե ուզում եք բարակ բացեք, ուզում եք հաստ բացեք, ձեր ընտանիքի անդամները ինչպես սիրում են, դուք ինչպես պատրաստում եք, ես պարզապես դեռ միջուկը տակ վիճակում եմ, պատկերացնում եք, առատ լցրեք, որպեսի համեղ ստացվի, եզրերից բերում ենք ու գեղեցիկ հավաքում ենք, տեսեք ես դեռ ալյուրի կամ ձեթի կարիք չեմ զգում, որովհետև արդեն ձեթով հավաքված էր խմորը, ինքը բավականին փափուկ ստացվեց, այսպես կանենք, կհավասարեցնենք, տեսեք գեղեցիկ կարկանդակ ստացանք, հենց մի անգամից կտեղադրեմ տապակի մեջ, այլ այսպես, նորից մեկը կպատրաստեմ, կտեսնեք, հետո ես կշարունակեմ, բացում ենք, այդ տեսեք, որ դեռ ձեթի հետքերը մնում են, այնպես որ ինձ բավականին օգնում են, դուք էլ հենց այդպես կանեք, որպեսի հետո ջեռոցի մեջ, եթե ալրոտեք, ալյուրը կվառվի, տհաճ հոտ կտարածվի խոհանոցում, ավելի լավ է հենց այս ձևով անեք, ավելի հեշտ, ավելի գեղեցիկ ու ավելի արագ, եզրերից բերում ենք, արագ-արագ ենք աշխատում, որպեսի խմորը չթուլանա, ու ներս ենք բերում, եզրերը հավասարեցնում ենք, ու գեղեցիկ մասով իհարկե պետք է շրջենք, որ ավելի գեղեցիկ մասը այսպես երևա, այ եթե դուք սիրում եք ավելի լայն, ավելի ուրիշ տեսքով պատրաստել, այդպես է պատրաստեք, ով ինչպես սիրում է, ով ինչ տեսակով որ ցանկանում է, ես հիմա կշարունակեմ, իսկ դուք հետևեք ինձ, ես արդեն վերջացնում եմ, սիրելիներս, վերջի երկու հատին կարտոֆիլը չհերիքեց, ես
բա խոզապուխտ եւ հալվող բան իրեմ դնում եւ ոչ մի խնդիր էլ չկա։ Երկու հոգի կհամտեսեն այս տեսակը։ Վերջ, հիմա ինչ ենք անելու, հիմա դեղնուցը եւ կաթը մի քիչ կաթ կխառնենք դեղնուցին, կքսենք երեսին եւ կուղարկենք ջեռոց։ Ջեռոցում խելու ենք 180 աստիճանում, մինչեւ գեղեցիկ կարմիրաթուշի կարկանդակներ ստանանք։ Մի լավ կտրորենք, համաչափ զանգված կստանանք եւ հերթով գեղեցիկ կքսենք։ Մեր կարկանդակները պատրաստ են, անուշաբույր, ամբողջ խոհանոցով մեր կարկանդակների բուրմունքն են։ Տեսեք փայլուն գեղեցիկ տեսք ունեն։ Որ իմանաք ինչ բուրմունք ունի, դեմ ասում են իրա դիետայի մեջ ես, պետք է չուտես։ Ինչպես չուտեմ, գոնե կեսը կուտեմ այս անգամ։ Նախ տապակված չէ, գոնե, գիտեք չէ, ջեռոցում պատրաստվածները երրորդ տեղ են գրավում, այսպես ասած, երրորդ տեղում են։ Առաջինը պետք է լինեն շոգի խաշված ուտելիքները, երկրորդը պետք է լինեն խաշված վիճակում, երրորդ տեղում արդեն ջեռոցում մշակված սննդամթերքն է, հետո արդեն տապակված եւ այլն։ Որքան հնարավոր է տապակվածներից հեռու ենք մնում, ովքեր ցանկանում են նիհարել։ Չենք խոսում այսօր այդ թեմային, ես խոստանում եմ ձեզ, որ մի օր հատուկ, եթե ցանկանում եք ուղիղ եթեր կկազմակերպեմ, ինչպես են նիհարել, ինչպիսի խորհուրդներ կարող եմ ձեզ տալ, որովհետև յուրաքանչյուր մարդու համար դա տարբեր է, ցուցանիշները տարբեր են լինում, մենք տարբեր մարդիկ ենք յուրաքանչյուրս։ Ես հիմա փորձեմ, ձեզ կասեմ համը ինչպիսին է, մենք կտեսնենք հաջորդ տեսանյութում։ Շնորհակալ եմ գեղեցիկ ու համեստ գրկաբաց ընդունելության և խոսքերի համար։ Ինչ ու մեղ է, անտիր է։